Ողջույն բոլորիդ։ Ես ստիպված պետք է ընդհատեի մեր եթերը եւ նորից վերա միանայի, որովհետեւ Instagram-յան օրենքներով հնարավոր է որ 1 ժամից անջատվի, իսկ ես չէի ուզում կորցնել հնարավորությունը եւս մեկ անգամ ձեզ ողջ ունելու։ Այնպես որ ողջույն եւ շնորհակալ եմ որ այս ուժ ժամին, բավականին ուժ ժամին մեզ համար, Հայաստանի համար դուք այս պահին ինձ հետ եք, բայց երկու դրական բան կա այս ամենում, նախ 3 դրական բան։ Նախ Ռուսաստանում դեռևս 1 ժամ հետ է, այնպես որ Ռուսաստանի մեր սիրելի հայրենակիցները նորից բարի երեկո կարող են միանալ ավելի հանգիստ պայմաններում, իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ընդհանրապես օրվա ցերեկվա ժամը 1-ը, այնպես որ ինձ թվում է իսկական այն ամենաթեժ պահն է, երբ մենք հուսով եմ Տիգրանին կբռնենք ամենալավ պահին, երբ իր ընկերներով, ընտանիքով միասին են եւ տեսնենք նախ ինչ է կատարվում Լոս Անջելեսում, որովհետեւ մեկուսացում է այնտեղ բավականին խիստ է իդեպ մեզ պես այսօր Կոմիտասի վրա նույնիսկ խցանում կար ու ոնց հասկանում եմ մենակ ես եմ մեկուսացման մեջ այդպիսի տպավորություն է եւ ես հիշեցնում եմ որ այսօր ապրիլի 22-ին նախ Սարոյի մայրիկի ծննդյան օրն է մենք երեք շնորհավորեցինք Ռաֆայել Երանոսյանի հետ այսօր իմ սիրելի գեղեցկուհի Քրիստինե Պեպելյանի ծննդյան օրն է եւ մեր սիրելի Տիգրան Ասատրյանի ծննդյան օրն է ու ես փորձում եմ առիթը բաց չթողնել դրա համար մեկտեղեցի մի քանի եթեր մեկ օրում սպասեք տեսնեմ Տիգրանը արդյոք արդեն մեզ հետ է թե ոչ մեկ վարքյան տեսնեմ Տիգրան Ասատրյան Տիգրան ջան խնդրում եմ ուղարկել ինձ request ուղիղ եթերի համար, որպեսզի ես մեզ հետ է Տիգրան շատ լավ է պարտաճանաչ Տիգրանը մի քիչ ժամերն էր խառնել այսօր, բայց ոչինչ, չկա չարիք առանց բարիքով։ Հա, ժամերը խառնել էինք Նազենի ջան, ողջույն։ Ոչինչ, Տիգրան ջան, ամեն բան լինի, թող ամենավատ բան այդ ժամեր խառնելը լինի։ Նախ շնորհավոր։ Շնորհակալ եմ։ Ինձ Քրիստինե Պեպելյանն ասաց, որ սիրով իր տորտիկը, որ իր համար ժելեի տորտ է, տեսնում ես, պատրաստել է, հիմա սիրով կիս սպասի վառեմ, պիտի փչես։ Վաու։ Այսօր այդ օրն է, այսօր մոմավառության եւ մոմ փչելու օր է։ Տորտը փչելու այդ հանդիսավոր արարողությունը թողել եք ին վրա։ Քրիստինեն իր մոմը փչել է, հիմա դու երազանք պահի գնաց։ Բրավո։ Շնորհավոր Տիգրան ջան, քանի տարեկան դարձավ 31։ Նախ շատ ուրախ եմ տեսնելու քեզ, իմ վաղեմի ընկեր, բարեկամ իմ ընտանիքի, որովհետև նախ ուզում եմ մի հարց տալ, կհիշես, որ թվականին էր, որ մենք միասին ընտանիքով հաղորդում նկարահանվեցինք։ Երջանկության մեխանիկան, որում ձեր ընտանիքը կար, եթե չեմ սխալվում, 2007 թվականին էր։ 7 թվական, 13 տարի առաջ։ 13 տարի։ Բայց ճիշտ կարծես 3 լիներ։ Հա, ահա որ է դա, մի ասա։ Ուզում եմ շնորհավորել նաև Քրիստինայի տարեդարձը, ես նայում էի ուղիղ եթերը ձեր, անգամ գրառում գրեցի, շնորհավորեցի Քրիստինային։ Այսօր կան էլի ճանաչված անվանի մարդիկ, ում տարեդարձն է, Երգիչ Անդիի տարեդարձն է այսօր նաև։ Նաև ուզում եմ քեզ մեծ ջերմ բարևներ փոխանցել, հիմա քեզ համար նաև դա անակնկալ կարծում եմ կլինի, Թամարա Հովանիսյանի կողմից նաև նրա տարեդարձն է այսօր, բանաստեղծուհի։ Ջերմագին շնորհավորանքներս։ Նազենի ջան, նա տեղեկացավ, որ այսօր ունենալու ենք live, ճանաչում ես չէ Թամարային։ Կարծեմ ասեց 2 անգամ մենք սելֆի ենք արել իրար հետ, բարի լույսում մի անգամ։ Վաղ անցյալում, շատ վաղ։ Ասեց ջերմ բարևներս կփոխանցես։ 2004 թվական։ Թվականը ես չգիտեմ, բայց նա իմացա, որ միասին ունենալու ենք ուղիղ եթեր, ասեց անպայման իմ ջերմ բարևները կփոխանցես։ Շնորհակալ եմ Տիգրան ջան, շատ շնորհակալ եմ եւ շնորհակալ եմ այն ուշադրության եւ հետեւողականության համար, որով դու վերաբերմունքը ցույց ես տալիս ուղիղ եթերի նկատմամբ։ Այ հետաքրքիր է, թվում է թե քո սերնդակիցները 75 թվականին ծնված մարդիկ այդքան լավ չեն կիրառում սոցիալական կայքերը, բայց դու ցույց ես տալիս դրիվ հակառակ պատկեր։ Դա ինչ է։
որոշում կամ ուղղակի օգտագործում ես որպես գործիք, օգնում են երեխաները։ Ինձ օգնում են իմ երեխաները, բայց մեծամասամբ նաև ես ավելի հետևողական եմ, որ կարողանամ ցանկացած նորություն կամ որևիցե մի աշխատանք կապված իմ հետ փոխանցել մեր ժողովրդին, տեղեկացնել, որովհետև իմ երկրպագուները, մեր հայրենակիցները, ովքեր որ անհամբեր իրոք սպասում են ցանկացած նորություն, երբ որ կլինի, ասենք կամ որևիցե մի հատված երկից, երբ որ մի փոքր մաս երգում եմ, արդեն հետաքրքրվում են անհամբեր, երբ է դուրս գալի, երբ սպասենք, երբ կտեսնենք, երբ կլսենք, եւ դա ինձ ավելի ոգևորում, ավելի ուրախացնում է, քանի որ զգում եմ, որ սիրում են, հետևում են, պահանջում են, եւ ես ավելի կրկնակի լինում եմ ուշադիր եւ ավելի խիստ դատելով իմ աշխատանքին, որպեսզի կարողանամ որակյալը մատուցել մեր ժողովրդին։ Եվ ամենակարևորը կներես այն ասատրյանական հոգին, որը որ փոխանցվել է իմ ծնողներից, ես ուզում եմ այդ ջերմությունն, այդ հոգին նույնպես փոխանցել մեր ժողովրդին, պարգևելով բարձր տրամադրություն։ Տիգրան, քանի որ քո երգերը այսպես է այնպես լսում են, ես քեզ այսօր խնդրելու եմ, որպեսզի դու անդրադառնաս կուսանական կամ ժողովրդական երգարվեստին։ Փորձենք քեզ մի քիչ էլ այլ կողմից, թեև այդ կողմից էլ քեզ գիտեն։ Սիրով, նաև պատրաստ եմ հենց այսօր անգամ կատարելու, թեկուզ հենց ակապելա, նաև այսօր ես փորձելու եմ, որ ինձ հետ միանա նաև Արամը իմ տղան, Արմանը մյուս տղան, փորձելու ենք այսօր դարձնել ավելի հետաքրքիր, ավելի շատ յուրահատուկ, յուրօրինակ եւ ամենակարևորը բնական, ինչ որ կա, ինչ որ մեր առօրյայում է։ Եվ ասեմ, որ ասма չկա չարիք առանց բարիք։ Նաև կարող է հենց այս պատճառներից մեկն էր, որ մենք լինելով տանը, մեկս մեզին յուրաքանչյուրից կարողանանք բացահայտել հոգու հանքի ադամանտները, որը որ ում մեջ ինչ բարություն կա, կամ ինչ շնորհ կա, կամ ինչ ցանկություն կա, բացահայտել նաև դա։ Ես շնորհակալ եմ, որ դու ներառել ես նաև քո որդիներին եւ այդպիսով նաև կանխում ես իմ հարցը, թե ինչով են նրանց զբաղվում, ինչ նախասիրություններ ունեն եւ արդյոք շարունակելու են ձեր ասատրյանական այդ մեծ ընտանիքի հիմնական ավանդույթը երգը։ Երգը բնականաբար ես ասեմ նաև մի բան Նազենի ջան, որ թե ինձ մոտ, թե մեր երեխաների մոտ ոչ մի անգամ դա չի եղել ստիպողաբար։ Դա չի եղել ստիպողաբար, դա եկել է գենետիկորեն խոսում, արդեն գենը խոսում է, ինչպես ասած։ Այսօր շարունակում այդ երգը եւ շատ մեծ սիրով, շատ լրջորեն իմ տղան Արմանը, որ ուզում է երգիչ դառնալ, ասում է կամ կդառնամ լավ սպորտսմեն, շատ սիրում է բասկետբոլ։ Վաու։ Եթե ասում է համատեղեմ, ասում եմ չի լինի, կամ նա, բայց ավելի երկի կողմն է հակված։ Արամը ինքնուս ոչ մի անգամ չի գնացել որևիցե մի երաժշտական դպրոց, ինքնուս նվագում է դաշնամուր։ Մենք տանը որ հավաքվում ենք, մենք ասատրյան ընտանիքի ունենք համույթը։ Տիգրան, խնդրում եմ, էլի մի պահ այսպես շուռ կտակ էկրանը կամ հեռախոսը նայենք ուղղակի ինչ են, ոնց են անում տղաները, որտեղ են։ Տղաները հենց հիմա այս պահին ստեղ չեն, ինձ հետ չեն, հիմա ես եկեմ նայես, էսի Արամի գործիքն է, որ դրված է, Արմանն էլ չկա, հիմա կգան, ես ուզում եմ նաև անկեղծ լինեմ, ասեմ, որ այսօր Նազենի ջան, ոչ միայն իմ տարեդարձն է, նաև իմ եղբոր, Սեթրակի, նա այսօր ճիշտ է, մեզ հետ չի, ֆիզիկապես։ Լույս իջնի հոգում։ Առավոտյան մենք գնացինք իմ տղայի հետ, գնացինք եղբորս Շիրիմին, 14 տարի է, որ նա մեզ հետ չի ֆիզիկապես, ինձ հետ զույգ էր, իմ եղբայրը, որին որ մենք եւ սիրում, եւ պաշտում ենք, եւ բնականաբար չեն կարող ոչ էլ մոռանանք, դա ինչքան որ ես ապրում եմ, նա ինձ հետ է, ծնվել ենք նույն օրը, ես չգիտեմ ինչ ասեմ, ամենաառաջինը ես միշտ նշում եմ նրա տարեդարձը, գնում եմ նրան այցի, իմ հոգու խոսքերն ու մաղթանքները ասում եմ նրան եւ նա մեզ հետ է, որովհետեւ էական չի, որ շատ մարդիկ կան այսօր մեր կյանքում, անկեղծ խոսենք, որ անգամ ֆիզիկապես կարող է կան կյանքում, բայց իրենցից ոչ մի բան չեն ներկայացնում կամ որևիցե մի ազդեցություն չեն թողում քո վրա, բայց նա այնքան ունի թողած հուշեր, ասում եմ մարդ առաջին 50-ը անունդ պահի, երկրորդ 50-ը անունդ քեզ կպահի։ Նա ունի թողած։ Այնքան ջերմություն ու հուշեր ու հոգու են գանձերը իրոք նրա կամ մեր մեջ, որ նա մեզ հետ է։
Տիգրան, ձեզնից ով էր մեծը, Սեթրակը թե դու։ Ես 20 րոպե շուտ եմ ծնվել։ Տապել ես, էլի, շտապել։ Տիգրան, զույգ եղբայրները, զույգ քույրերը, այսինքն զույգերը միշտ ունեն յուրօրինակ կապ։ Եվ երբ մեկը չի լինում, ֆիզիկապես բացակայում է, միևնույն է, նրանք երկուսը զգում են նույն բանը, նույն տրամադրության անկումները, նույն ուրախության պորտկումները։ Եվ հիմա, երբ որ Սեթրակը արդեն տարիների վեր չկա, ավելի լավ աշխարհում է, բայց արդյոք չես զգում այդ կիսատությունը մի տեսակ։ Բնականաբար պակասը կա, բնականաբար զգում եմ եւ պահեր կա, չգիտեմ, իմ ներսում այնքան այնքը թողել իր մարդկայինը, որ պահա գալիս, որ ինձ թվում է ես 2 ժամ առաջ հետը խոսել եմ։ Կամ որտեղ որ հիմա ես գնալու եմ, այդ նույն տեղում նաեւ նա է։ Հանդիպելու եմ։ Ոնց ասեմ, նա բառը ասեմ, կյանքում մահացած չի իմ մեջ։ Դրա համար եմ ասում, նա իմ մեջ է։ Իմ հետ ապրում է։ Անկամ եթե հավատա ամենայն անկեղծությամբ Նազանի ջան, եթե մի քայլ անեմ ես թե մարդկության, թե ընտանիքի, թե կյանքի հանդեպ, անկամ ես իմ մեջ հարց եմ տալի, Սեթոնեսի ոնց կընդուներ, կամ ոնց կնայեր, իրա սրտով կլիներ, անկամ կապված թեկուզ նրա տղայի հետ, որը որ իմ տղայի հետ ունի 20 օրվա տարբերություն, Արմանի հետ, անունը էլի Արամ, մենք ասեմ մեր ցեղում ունենք 5 հատ Արամ, պապան ասում էր ինչ արած, սաղը Արամ եք դնում կարողա դառնալու տունը Արամավան։ Արամ քերին լավ հումոր ուներ իհարկե, շատ լավ հումոր ուներ։ Արմանը եկավ, Նազենի ջան, հեսա կամած ոնց որ օրկեստրը հավաքվում է, Արամն էլ ասते։ Հանդիսատեսը պատրաստ է, մեր հետևորդները Հանդիսատեսը պատրաստ է, այո։ Եվ ասեմ այսօր եկել է նաև ամենաշատ, որ ինձ համար ուրախալի է, ամենամեծ նվերն է, եկել է մեր հրաշք Լուսին, մեր թորնիկը։ Վայ, պուճուր։ Այո, այսօր եկել է, կարծում եմ մի քիչ տարօրինակ, ասենք ինչի համար տարօրինակ, որովհետև փակված տանը, ինչպես բոլորը, որ ասում եմ, բոլորս գտնվում ենք նույն նավի մեջ։ Բոլորս նույն նավի մեջ ենք, բնականաբար ինչ որ անում ենք, մենք տան ենք լինելու։ Իմ ամենաուրախ օրերից է, քանի որ իմ կյանքում նաև կա մեծ փոփոխություն, որովհետև արդեն երիտասարդ պապիկ։ Ինձ ընկերներս ասում են անչափահաս պապիկ ես դու։ Մեր հրաշքը եկավ։ Շատ լավ բան է պապիկ լինե։ Վայ, ինչ լավն ես դու, Լուսի, բարև։ Ինքը արդեն 2 հատ ատամ ունի, Նազենի ջան, մի հատ նայի։ Լուսի։ Վայ, ինա։ Ինչ լավն է։ Տիգրան, իսկ Տիգրան, բարև, արի մոտ է, սարի մուկիկ։ Մի կեր է ձերքդ։ Գանք մոտիկ թող միար։ Ժպտում է, ինչ լավ ես դու ժպտում ու շատ քաղցրն ես։ Պարիգանի, Լուսի, Լուսի պարիգանի, հա, Լուս։ Երեխայի ականջները ծակել եք, դուք լրիվ հայ ավանդական հայաստանցի ընտանիք եք։ Քանի որ անունը Լուսի է, Լուսին է, իր հենց ականջողները, իր անվան հետ կապված։ Հիմա արդեն ընտանիքը ոնց որ ասած եկավ, ես կուզեմ նաև քեզ անպայման ողջուն ունի ասելու իմ գեղեցկուհին, իմ կինեն, Նունեն։ Նունե, ողջույն։ Նունե ջան, արի։ Ես այսօր հատուկ էի դրել ձեր լուսանկարը, որովհետև ողջույն։ Լավ եք։ Ինչպես եք, լավ։ Լավ, շատ շնորհակալ եմ։ Ես այսօր հատուկ էի դրել ձեր միասին նկարը, որովհետև ըստի յուրաքանչյուր հաջողակ տղամարդու կողքին իր կինն է։ Շնորհակալ եմ, Նազեն ջան։ Դե նորություն չեմ ասում, այնպես որ ձեզ շնորհակալություն։ Բարևներ Հոլանդիայից, բարևներ տարբեր երկրներից եւ վերջապես, մենք այսօր շահագործելու ենք Տիգրանին իր ծննդյան օրով։ Ված չի։ Շատ լավ է, ասեք, ինձ մի քիչ օգնեցեք։ Ես ասեմ, որ Նազենի ջան, այսօր ունենք հատուկ Նունեի ձեռքով պատրաստված ելակով տորտ, մենք պատրաստել է, որ հատուկ սպասել է, որ մեր Լուսին գա, Լուսիի հետ այդ մոմը փչենք։ Դե եկեք փչենք։ Շատ ուրախալի օր է,
Նազենի ջան, որովհետև այսօր մեր թորնիկը առաջին անգամ պապիկի ծնունդն է նշում։ Առաջին տարեդարձը Այդ առաջին պապիկի է։ տարեդարձն է։ Եվ հիմա այդ պատճառով հիմա մենք Պատրաստել են տորտ, որ Լուսիի հետ միասին մենք չենք։ Հա, բոլա։ Տիգրան, Տնիկե ջան։ բայց դուք զգում եք, որ այսքան մենք տղայասեր, հայերը տղայասեր, բայց հենց աղջիկ թորը լինում, բոլորը իրար կորցնում են։ Դե իմ առաջին նաև գիտես, ավակ որդին հենց աղջիկա Նվարդը, հետո Արամը, հետո Արմանը, եւ որի համար շատ ուրախ եմ, շատ երջանիկ եմ, իրոք եւ ուզում եմ հենց այս ինչը որ ես այսօր ունեմ իմ ձեռքում այս գանձը, տարօսը լինի բոլորին։ Բոլորը արժանանան այսօրվանը։ Վայելեն, որովհետեւ կյանքի հենց իմաստն ու քաղցրությունն է, Նազենի ջան։ Իրոք բառեր կա, որ կարող է թվով կամ չափով ասես, բայց կամ պահեր, որը որ չես կարող նկարագրել կամ չափը ասել։ Գեղեցկության, ուրախության, մեծության, բարության անգամ։ Հիմա մենք պատրաստվում ենք, որ տորտը միասին փչենք Լուսիի հետ։ Իսկ ով է դրել նրա անունը, ով է ընտրել։ Լուսի անունը իր տատիկի անունն է, Լուսին է։ Լուսինե։ Ծնողներն են ընտրել, բնականաբար։ Ես էլ հենց նույն ձևով դրել եմ իմ ծնողների անունը իմ երեխաների վրա։ Հիմա տորտը բերեց Արամը, Նազենի ջան, խնդրեմ։ Արամ։ Լավ Արամ ջան։ Իմ աղջիկը Նվարդը, հերոսը հենց Լուսիի մայրը։ Այս էլ մեր Արմանն է, որ ամենաբոյովն է։ Բասկետբոլիստ Արմանը, Նազենի ջան։ Ոնց մեծացած դուք, մամա ջան։ Այս էլ մեր Արամն է, եղբորս տղան, հենց նոր որ խոսում էի։ Ողջույն։ Սեդրագի տղան է։ Մեր ընտանիքն է, որ բոլորս այսօր միասին նշելու ենք այսօրվա օրը եւ իմ եղբոր եւ իմ տարեդարձը։ Ես այնքան շնորհակալ եմ, որ դուք մեզ մասնակիցն եք դարձնում այս գեղեցիկ, տոնական, ընտանեկան տաք միջավայրի ու մեկուսացնում։ Դե ուզում եմ բոլորս մի հատ երգենք, շնորհավորում եմ ծնունդդ բարի նոր։ Շնորհավորում եմ ծնունդդ բարի, շնորհավորում եմ ծնունդդ բարի, ուրախությունը այնքան շատ լինի, որ քո տխրության խավարը չերկի, ուրախությունը այնքան շատ լինի, որ քո տխրության խավարը չերկի, եկեք խմենք մենք բոլորով կենացդ լինի, թող ժպիտը հոբելյարից անպակաս լինի, եկեք խմենք մենք բոլորով կենացդ լինի, թող ժպիտը մեր հայերից անպակաս լինի։ Նազենի ջան։ Հիմա Լուսիի հետ չենք։ Լուսիի հետ հիմա չենք տորտը։ Չեք։ Չի լուզ։ Անկամ մեր մոմը պիտի լինի հայեցի, եռագույն, կարմիր կապույտ եւ ծիրանագույն։ Լավն է, կելի շատ մտածված, Տիգրան ջան, շատ մտածված, շատ չկոյի չէ դա։ Շատ ուրախ եմ Նազենի ջան, այսօր է ավելի լրացրեցիք Տիգրանի օրը, դեռ մենք շարունակելու ենք։ Մեր քեֆը դեռ նոր է սկսվում, մենք ունենք դեռ 41 րոպե, Նազենի ջան։ Այո։ Քեֆը իսկական նոր սկսում է։ Գնալով արդեն կենացրը քարտանում է։ Ես ուզում եմ նաև հենց այս գավաթով մի րոպե։ ես ուզում եմ տեսնել նաև քո գավաթը։ Վայ Լուսի ջան, Լուսին էլ ուզում խմել։ Մենք արդեն ունենք 8991 դիտող։ Շնորհավորող ես կասեի, որովհետև նրանք այսօր քո ծննդյան տոնի մասնակիցներն են։ Փոխադարձ ես ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել քեզ, Նազենի ջան, շնորհավորել մեր բոլոր հոբելյարներին եւ այս գավաթով ուզում եմ օգտվելով առիթից մաղթել աշխարհի խաղաղություն, առողջություն, մարդկանց ամենակարևորը բարություն, անգամ ցանկացած նեղություն, միմիայն հաշվի առեք, որ երկնային Տիրոջ կողմից սա փորձություն է, պիտի հաղթահարենք։
Իսկ մենք հայերս ազգովի հաղթահարել ենք ամենադժվարը եւ ամենակարևորը միջից միշտ դուրս ենք եկել պատվով, նամուսով եւ հաղթած։ Մեր հաղթած ազգի կենացը։ Ես ուզում եմ իմ տարեդարձի այս գավաթով խմել մեր ազգի կենացը։ Նազենի ջան։ Շնորհավոր, Սան ջան, նորից cheers։ Շնորհակալ եմ։ Ընտիր։ Մենք հիմա ուզում ենք մի հատ երգենք, եթե Այո։ վստահ եմ, որ մեզ հիմա շատ-շատերը սպասում են։ Լուսիի երգը կարելի է երգել, ես ունեմ երգ գրված, որը որ հենց Լուսիին է նվիրված, Լուսիի համար ենք ստեղծել։ Արման ջան, արի, որ միասին մենք երգենք։ Շատ հետաքրքիր եւ կարծում եմ կդուրս գա, շատերը հարցում են նաեւ, վստահ եմ, որ այս պահին էլ շատ-շատերը կգրեն կամ կհարցնեն երգը կլինի հունիսի 7-ին մեր Լուսին դառնում է 1 տարեկան։ Այդ կապակցությամբ մենք թողարկենք այդ երգը նվիրված աշխարհի բոլոր բալիկներին։ Okay։ Եկել ես դու լույս աշխարհում ինձ դարձրել պապիկ, չի եղել կյանքում իմ սիրտը այսքան երջանիկ, ախ ինչքան ես քացել համով մեր անուշ բալիկ, դու պապայի ու մամայի կյանքում մի հատիկ, դու պապայի ու մամայի կյանքում մի հատիկ, ուզում եմ շուտ մեծանաս դու նստես իմ ուսին, որ ավեր քայլենք ու մանգանք ես ու իմ Լուսին, ուզում եմ շուտ մեծանաս դու նստես իմ ուսին, որ ավեր քայլենք ու մանգանք ես ու իմ Լուսին, պապի մեռնի քո ջանի, հետ քո սրտին չի գալի, իմ արևու իմ Լուսին, իմ քաղցր բաղանուսին, պապի մեռնի քո ջանին, հետ քո սրտին չի գալի, իմ արևու իմ Լուսին, իմ քաղցր բաղանուսին, պապի մեռնի քո ջանին, հետ քո սրտին չի գալի, իմ արևու իմ Լուսին, իմ քաղցր բաղանուսին, իմ արևու իմ Լուսին, իմ քաղցր բաղանուսին։ Այս նոր քիթա։ Լրիվ նոր քիթա այս ժանրի մեջ, ես պատկերացնում եմ արդեն ոնց են պապիկներն ու ինքը նոր ատամները հանեն, Նազենի ջան, միշտ քորա գալի, դրա համար մատիկը միշտ վերանա մեր թագուհու։ ասեմ ապի։ Ուրա քիթիգը ուրա Լուսի քիթիգը ուրա։ Հինա նայ։ Մենք ունենք նաև փոքրիկ սոֆի մի հատ շունիկ ունենք։ Օ, Նազենի ջան։ Շունիկը բեր Արման ջան, թող նայի Նազենից։ Տիգրան ինչ լավ ես։ Ախ, ուտել է, ես շատ Բայ մոտի։ Մալտիպու, փոքր, ինքը 2 կիլոից ավել չի մեծանում։ Էսա իրա փոքր, մեր Սոֆին է, այս է մեր փուճուրիկն է։ Բայց լավ Արամոյի շունն է, Արամոյի շունն է։ Դու ես լայֆի մեջ։ Ուրա շունիկ։ Շունիկ ուրա, ջանա։ Դե գնա, լավ գնա։ Լուսի պոչիկները շատ համովն են ու բոլորին դուր է գալիս, այդ շատ լավն են։ Նազենի ջան, նաև հենց այս անկյունը պատահական չի ընտրված, որովհետև տեսնում ես իմ գլխավերևում իմ թագավորն է, մեր բոլորիս պաշտելի Արամ Ասատրյանն է, ոչ միայն նաև իմ, նաև մեր ազգի, որովհետև իրոք պահեր կա այնքան եմ ուրախանում ես մարդիկ, որ այսօր ծնունդներ ա լինում եւ անունը հատուկ դնում են Արամ եւ ինձ այդ պատգամը փոխանցում են հատուկ Արամ ենք դրել մեր սիրված Արամ Ասատրյանի պատվին։ Մենք ուզում ենք մեր Արամն էլ մեծանա Արամ պապիկի նման։ Եվ այս պահին են Արամուն արդեն առանց իմ հուշելու, արդեն ինքը նվագում է պապիկի երգը։ Սիրով ուզում եմ նորից նվիրել բոլորին։ Սուրբ Սարգիս ես կգնամ։ Ես եւ Արմանը, Արամը ընտանիքով երգենք ձեզ համար, բոլորիս համար։ Իմ ազգին շատ եմ սիրում։ Չհասկացա որտեղ
Չհասկացա թե ինչպես հայտնվեցիր իմ սրտում ու սիրեցի միայն քեզ չհասկացա որտեղից ու չիմացա թե ինչպես հայտնվեցիր իմ սրտում ու սիրեցի միայն քեզ Սուրբ Սարգիս ես կնամ երկու հատմոն կվարեմ մեկը լինենք անբաժան մեկն էլ Աստված մեզ պաշտպան Սուրբ Սարգիս ես կգնամ երկու հատմոն կվարեմ մեկը լինենք անբաժան մեկն էլ Աստված մեզ պաշտպան Դու երկինք ես անպամած Իսկ ես թրջում վիրավոր Քո աչքերն են ծով կապույտ Իսկ ես նավակ խորտակվող Դու երկինք ես անպամած Իսկ ես թրջում վիրավոր Քո աչքերն են ծով կապույտ Իսկ ես նավակ խորտակվող Սուրբ Սարգիս ես կգնամ Երկու հատմոն կվարեմ Մեկը լինենք անբաժան Մեկն էլ Աստված մեզ պաշտպան Սուրբ Սարգիս ես կգնամ Երկու հատմոն կվարեմ Մեկը լինենք անբաժան Աստված հայերիս պաշտպան Եվ ուզում եմ նաև նշեմ, որ այս գեղեցիկ երգի հեղինակը իմ լավ տաղանդավոր, իմ ընտանիքի անբաժան ընկեր Լևոն Աբրահամյանս է։ Ուզում նաև դրանից ջան Դա էի ուզում հարցնել, ով էր այս երգի հեղինակը։ Ոչ միայն այս, ես կարամ ասեմ մի 100, ոչ 100, մի 3-400 երգի հեղինակ է։ Բախտյուրի մոտ կանգնած մի աղջիկ, էլի նորից Լևոն Աբրահամյանին է 87 թվականից։ Շատ երգիչների, մեր անվանի երգիչների, նաև երգերի հեղինակն է։ Ես ավելի շատ միշտ մարդկանց ասում եմ, երգը որ դուրս է գալի, տեղադրվում է YouTube-ում, խնդրում եմ նայեք երգի երաժշտության խոսքերի հեղինակին, գործիքավորումը, որ մարդիկ իրոք ճանաչեն, թե երգը ումն է, ինչպիսի շնորհալի մենք մարդիկ ունենք։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ևս մեկ անգամ այս գեղեցիկ երգի համար Լևոնին։ Նախ դա եւ երկրորդ կա կարևոր մի փաստ,
Ես արդեն պարում եմ, Նազենի ջան։ Ես զգում եմ, որ դու շատ սիրում ես։ Այս երգը դե հայտնի երգ էր մեր իշխանականներին։ Անդուս տարիներին Ժամն է եկել արդեն, մեկ անց է 40, տխուտը կանգնած այս անգութ փողոցում։ Ժամն է եկել արդեն, մեկ անց է 40, տխուտը կանգնած այս անգութ փողոցում։ Նայում եմ 4 կողմս, դու չկար ես գալիս, հիշում եմ անցյալը, տխրում եմ ու լալիս։ Նայում եմ 4 կողմս, դու չկար ես գալիս, հիշում եմ անցյալը, տխրում եմ ու լալիս։ Ես քեզ շատ սիրում եմ, դու ինձ շատ տանջում ես։ Ես քեզ շատ սիրում եմ, դու ինձ շատ տանջում ես։ Մանկության ճամփեքին երազներ են ծաղկել, ոցրած ետքերիս տողել եմ ես գտել։ Մանկության ճամփեքին երազներ են ծաղկել, ոցրած ետքերիս տողել եմ ես գտել։ Նայում եմ 4 կողմս, դու չկար ես գալիս, անցյալը տխրում եմ ու լալիս։ Նայում եմ 4 կողմս, դու չկար ես գալիս, հիշում եմ անցյալը, տխրում ենք ու լալիս։ Մենք քեզ շատ սիրում ենք, դու ինձ շատ տանջում ես։ Մենք քեզ շատ սիրում ենք, դու ինձ շատ տանջում ես։ Հայ ես դու, վատ քո ցավը տանեմ ես։ Հայ ես դու հայ ես, վատ քո ցավը տանեմ ես։ Գժվում եմ ձեզ համար։ Ես գժվում եմ ձեզ համար։ Ուրեմն Տիգրան երդվում է իմ եթերներում, այսքան շատ, այս ուրախ 6-8-ային նաև Արամ Քերու երգերից երբեք չէր շնչել այս քանակի, բայց ես երբեք չէի կարող մտածել, որ ես կարող եմ այսքան վայելեմ։ Շնորհակալ եմ շատ։ Նազենի ջան, մենք շատ համով եք, ահա որ համով եք։ Սկզբում էլ ասեցի, որ իրոք մեր գենը, ինչը որ փոխանցվել է իմ շատ սիրելի Արամ Ասատրյանից, մենք միմիայն տեսել ենք, որ նրա ցանկացած միտեղ գնալուց եւ նրա մեծ հումորը, ասեմ, ովքեր որ ծանոթ են, ովքեր որ գիտեն, ես անգամ եթե առիթ լինում է որևիցե մի հիշարժան օր կապված Արամ Ասատրյանի հետ, 99% մարդիկ մենակ նրա հումորից են խոսում եւ նրա բարի, անմիջական, երկի մեջ հումոր էր ասում։ Ինձ ասա խնդրում եմ, ո՞նց էր նա հաջողացնում բոլորի հետ պահել լավ հարաբերություններ, բոլորի հետ։ Ասեմ, եւ շատ-շատերը կարող են հենց այդ նույն օրինակը նաեւ իրենց մեջ գտնել։ Միմիայն եթե լինես բարի, կամեցող եւ սիրես գնահատես դիմացինին, էական չի, թե ինչ տարիքի է, թե ինչ արժանինքներ ունի, ինչ անվան տեր է։ Իսկ դու եթե մեկին փորձես հարգել, դու ավելի շատ կհարգվես, ներես ավելի շատ կներվես։ Եթե անգամ մի քայլ փորձում ես, չէ՞ որ Հիսուս Քրիստոս ասում է, երբ որ դու ներում ես, դու ավելի մեծ ներում ու շնորհ ես ստանում հենց ինձանից, երկնային Տիրոջից։ Նրա պատվիրանները, եթե որևէ մեկը կատարի, անգամ մի քանիսը, չի կարող նա չլինել բարի,
լավատես, կամեցող։ Իսկ ինչքան որ բարի լինես ու կամեցող ու գնահատող, այսօրվա ինչ որ ունենք, եկեք գնահատենք, որովհետև ակնթարթի պես կյանքը անցնում ենք։ Մեր խաղաղ երեկոն է հիմա, մեղմալույս եւ տխուր եւ անուշ, քեզ երբեք սիրտս չի մոռանա։ Ջան, այդ շատ սիրուն երգ է։ Երկեմ քո համար Նազենի ջան, հենց քո պատին։ Տարիներ մեր խաղաղ երեկոն է հիմա, մեղմալույս եւ տխուր եւ անուշ, քեզ երբեք սիրտս չի մոռանա, իմ աքուր առաջին ու անուշ, մեր խաղաղ երեկոն է հիմա, մեղմալույս եւ տխուր եւ անուշ, քեզ երբեք սիրտս չի մոռանա, իմ աքուր առաջին իմ անուշ, տարիներ կսահեն, կմեռնեն երազները բոլոր, ու պատկերը տանվեր կպահեն, օրերում անհաստատ մոլոր, տարիներ կսահեն, կմեռնեն երազները բոլոր, ու պատկերը տանես կպահեն, օրերում անհաստատ ու մոլոր, օրերում անհաստատ ու մոլոր, հատուկ քեզ համար, երեցպուհի, հայուհի, շնորհակալ եմ Տիգրան ջան, այս երգը ինձ տարավ շատ հեռու, տարավ հեռավոր 90-ականներ եւ ես արդեն չեմ հիշի թե քանի հոգու կատարմամբ եմ լսել Տիգրան, բայց 90-ականներին կար այդ խավարը, կար ֆինանսական ծայրահեղ վատ վիճակը, բայց կար մի յուրօրինակ մարդկայնություն, մեկը մյուսի նկատմամբ։ Այ ինչն ես դու կարոտում Հայաստանի հետ կապված, երբ գտնվում ես Լոս Անջելեսում, որովհետև միշտ չի որ առիթ է լինում գալ, գնալ, եւ ինչպես ես փառատում։ Նազելի ջան, ցավոք սրտի ասեմ, իրոք ակնթարթի պես որ հետ հայացք եմ գցում, արդեն 20 տարի է ես բնակվում եմ Լոս Անջելեսում։ 2000 թվականից։ Այո։ Եվ դեռ առիթ չի եղել, որ ես ետ վերադառնամ իմ հայրենիք, ոչ թե ես Հայաստան գալիս եմ տուրիստ կամ կգամ տուրիստ, ես Ամերիկայում եմ տուրիստ, դա մեր հողնոջուրն է, Հայաստանը մեր տունն է, պապերիս հողնոջուրն է, հայոց ծաղիկների բույրն է, կապույտ իմ Սևան, Սուրբ Էջմիածին, չքնախ Հայաստան, մանկությունս ձեզ հետ է անցել, Հայաստանը ես չեմ մոռացել, կարծում եմ ես բառերի մեջ արդեն այդ ամեն ինչը կարողացա ասել, արտահայտվել, ինչ էլ որ ասեմ շատ քիչ է, բայց այստեղ բոլորս ապրում ենք Հայաստանով, շնչում ենք Հայաստանով, անգամ մեր տանը, չգիտեմ ոնց ասեմ կամ ինքնագովազ չլինի կամ ամպագորգոր բառեր չլինի, եթե մարդիկ ովքեր որ ասենք շփվում են մեզ հետ կամ իմ երեխաների հետ, որի համար շատ հպարտ եմ, ուրախ եմ, որ ունեմ լավ ընտանիք, դա ցանկացած մարդու ամենամեծ երջանկությունն է, ամենաթանկ անբացատրելի հարստությունն է, տան ջերմությունը, կինը, երեխաները, տան ջերմությունը, դրանից թանկ բան չկա։ Կարծում եմ դա ամենա ինչ որ մենք անում ենք, ապրում ենք Հայաստանով, շնչում ենք Հայաստանով։ Հայաստանի հաջողությունը ինչ որ լինում է, մենք ուրախանում ենք։ Եթե ցավ էլ լինի, բոլորս տխրում ենք։ Ես քեզ ուզում եմ նաև ցույց տալ հենց հիմա Հայաստանում ինչ եղանակ է, ինչ կարգի սելավ եւ ինչ կարգի խայտարակ Անդրե Պամպրոպ։ Սպասիր, նայ։
Տես ինչ անձրև է։ Նազենի ջան, ես էլ քեզ ուզում եմ ցույց տամ ստեղի տակը։ Արևը, որովհետեւ արի փոխանցենք։ Այո, նայ ինչ ամպրոպ է, խնդրում եմ, բախինում եմ այնպեսի Հիմա խնդրեմ նայի այստեղ։ Նովելի։ Լսում ես ամպրոպը, Տիգրան։ Այո։ Ամպրոպը որոտած արթնացա երազից։ Խնդրեցի դու չկաս սիրելիս։ Սա մեր փողոցն է, Նազենի ջան։ Խնդրեմ։ Ամեն առավոտյան ես արթնանում եմ եւ այս գեղեցիկ տեսնում ես վարդերը։ Վարդերի բույրը շնչում եմ եւ թրջունների։ Իսկ ով է աճեցնում։ Սա արդեն մեր հարևանինն է, որը որ ոչ մի ցանկապատ չկա, խնդրեմ։ Մենք ունենք նաեւ այստեղ սա բիրյոզն է, ռուսական ծառը։ Տիգրան, Տիգրան, ցոգոլները հարևանի չեն գողանում։ Ցոգոլ ցավոք սրտի չկա, բայց որ մենք ունենք լավ հարևաններ, լավ, ինչ ասեմ, բարեկամներ, ոչ թե հարևաններ, որովհետև ցանկացած մարդու ամենամոտ բարեկամը հենց իր հարևանն է, որովհետև Աստված մի արած է, ամենավատ պահին, ամենաառաջինը հայտնվում է քո կողքին եւ օգնում է հարևանը։ Բայց հիմա նաեւ առաջին հիմա նաեւ առաջին բարակողն է հարևանը, այնպես որ պահեք դիտական։ Նազենի ջան, չեմ ուզում անդրադառնալ ես այդ թեմային, բայց ասեմ, որ ոչ մեկ ոչ թե վախենան, ոչ էլ որևիցե ձևի մարդկանց մեջ խոճապ լինի, կա նման բան, բայց ոչ այն ինչը որ մարդկանց այսօր փորձում են վախացնել, սա իմ թեման չի, ոչ էլ քաղաքականությունը, իմ ամենալավ քաղաքականությունը երգն ու երաժշտությունն է։ Բայց դուք ամեն դեպքում մենք ապահով ենք պահելով էթիկայի բոլոր կանոնները, ինչպես բոլորը, բայց երբ որ գործնական մենք ունենք դրսում շփվելու մարդկանց հետ, պարտադիր դա մենք շփվում ենք, հանդիպում ենք, բայց ասեմ, որ չկա նման բան, այդքան ինչը որ մարդիկ այսօր վախի մթնոլորտ են ստեղծել մարդկանց, իսկ եթե մի քանի մարդիկ աշխարհի գերտերություններ փորձում են այս վախի մթնոլորտը մտցնել մարդկանց մեջ, կարողանան հասնել նրանց նպատակին բիզնեսի առումով, չեմ ուզում մարդկանց մեջ այդ վախը լինի, որովհետև վախեցած մարդը պատրաստ է ամեն ինչի։ Մի խոսքով մենք չշեղվենք մեր թեմայից, մեր այս ջերմ զրույցից։ Տիգրան, ես ունեմ մի խնդրանք գից փորձություն ձեզ։ Քանի որ տղաները մեկը մեկից շքեղ ձայն ունեն ու շատ սիրուն երգում են, ես պիտի խնդրեմ, որ հիմա բոլորս միասին, ես ու դու, մնում է լույսերս անջատվեն, մենք ընտրենք մի երգ, ժողովրդական երգ կխնդրեմ, եւ մի քիչ իրար փոխարինելով հերթով երգեք, թեկուզ առանց նվագակցության։ Սիրով, աշխարհումը սիմնդունիս։ Ընտիր։ Բայց հերթով բոլորը երգեք, տեսնով սկսենք։ Աշխարհումս իմ ընդունիս բեմուրվաթիս մուրվաչունիս Աշխարհումս իմ ընդունիս բեմուրվաթիս մուրվաչունիս Պրոշներու նաբաթունից Ղանդու շաքարինը մանից Պրոշներու նաբաթունից Ղանդու շաքարինը մանից Դժվում եմ այս երգի համար։ Ես ցանկացած խնջույքին միշտ սիրով կատարում եմ Սայաթնովայի մեր ուսանական երգերը։ Ես հենց հիմա եթե դու երգես, ես կնոջս հետ տանգո կպարեմ Նազենի ջան։ Սիրով։ Ասում էի նման առաջվա։ Հա? Բայց ես չեմ կարող ձեզ հետ մրցել։ Մազերդ նման ռեհանի Դուն ուրիշի յարմյանի
Mazeret neman rehani Dunuri shit yarani yani Rahmaraho kismihani Murbatu yarine mani Rahmaraho kismihani Murbatu yarine mani Amen arabot amen yedeko Can pitkes pasem ya Papa gukaro Amen arabot amen yedeko Can pitkes pasem ya Papa gukaro Anlaman peki. Anlaman peni inchu zergeti Toviri zayspes Gigares yaro Gigares yaro Anlaman peni inchu zergeti Toviri zayspes Gigares yaro Gigares yaro Alcan hezani Hiçem hezani Anzelam yarchunis Anzelam yarchunis Ekeçmi bezari Ekeçmi bezari Ekeçmi bezari Ekeçmi bezari Moloru şerbat Hezel bodoru Sida selam Verşan Luis Mari Benchu Moloru şerbat Hezel bodoru Sida selam Verşan Luis Mari Baxi kezanit skoçkoçi garo Matnelais baba Giganes korku Giganes korku Anlaman tevi inçu zergeti Toviri zaspes Giganes yaro Giganes yaro Alcan hezani Hiçbir hezani Anzelam yarchunis Anzelam yarchunis Hekeçmi bezari Hekeçmi bezari Hekeçmi bezari Hekeçmi bezari
Աշխարհումս ինչ կուզեի, Երևանը իմը լիներ, Աշխարհումս ինչ կուզեի, Երևանը իմը լիներ, Մանումենի բաղի միջին, Արքայական տունս լիներ, Մանումենի բաղի միջին, Արքայական տունս լիներ, Մանես գալիս երի, Կրակնենիս ինքս երի, Մանես գալիս երի, Կրակնենիս Zeneman hamov hayeri, adoro to vesvestini. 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 Hayır. Ես գիտեմ որ ունես հարցեր նաև Նազենի ջան։ Մեր եթերը եթե մի քանի ժամ է լինի, սիրով պատրաստենք, որովհետև Անկեղծ եմ ասում, այնքան կարոտել եմ ես երգին, որովհետև սիրում եմ իմ գործը, իմ աշխատանքը շատ մեծ սրբության, ամեն օր կերգեմ, շատ եմ սիրում։ Ես անկեղծ ասեմ, այս երաժշտական հետաքրքիր ներդրումների մեջ այնքան հիշողություն կար պարզվեց։ Եվ ես տեսնում եմ, Տիգրան, որ ձեր ընտանիքում կա մի հետաքրքիր հայկականություն, որը բնորոշ չի այդքան ամերիկյան հասարակությանը։ Ու տղաները մեծացել են ինչ-որ խոնար, համեստ, լսող, ես տեսնում եմ հիմա այդ ամենը։ Ո՞նց եք դուք լոսում ստացել այս ընտանեկան ջերմությունը, այս պնդությունը, իրարով ապրելը, որ չգնան իրանք կորեն դրսերում։ Դա նույնպես ժառանգել եմ իմ ծնողներից, Նազենի ջան։ Տեսել եմ այդ նույն ջերմությունը, որ քիչ առաջ ես նշեցի, պիտի գնահատես ցանկացած մարդու, անկախ ամեն ինչից։ Դու երբ որ սիրես դիմացինին, նորից եմ ասում, կամենաս, ոչ մի բան պետք չի, երկնային Տերը քեզ կտա ամեն ինչ։ Հաստատ։ Տիգրան, այստեղ հարցնում էին, որ նվագողներից որն է քո որդին, ես ուզում եմ նորից հիշեցնենք, որ այսօր կադրում բացի Տիգրան Ասատրյանից նրա երկու որդիներն էին, Արման եւ Արամը, եւ նաեւ մյուս Արամները, Սեփակի որդին եւ Նվարդը։ Սեփակի որդին, այո, իմ աղջիկներ Նվարդը եւ մեր հրաշք Լուսին։ Հիմա Լուսին, քանի որ լսել է, մենք երգում ենք, նվագում ենք, մայրը փորձում էր քննացնել, բայց չի քնում։ Որովհետեւ երկում եք, ո՞ր քնի։ Ես էլ նրա տեղը լինեի չէի կարողանա, որովհետև երաժշտությունը միշտ տրամադրում է, ուրախության, մանավանդ ուրախության։ Նազենի ջան, այնքան մեջիցս էներգիա հիմա լիցքաթափվեց, որ կարողացա թեկուզ այս ձեր եթերի շնորհիվ կարողանայի մի փոքր երգեի, տրամադրություն փոխանցեի, վստահ եմ, որ ովքեր որ կային հենց հիմա սայթում, ձեր բոլոր հետևորդները, ուզում եմ իմ ջերմագին բարևներն ու ողջունները փոխանցել նրանց։ Միմիայն մաղթում եմ առողջություն, ամենակարևորը, աշխարհում թող լինի խաղաղություն, առողջություն։ Մեր բիզբիզիկը արդեն հանեց իր բրոշկեքը։ Ուզում եմ նաև ամենակարևորը մաղթել հենց այս պահին եւ ընդհանրապես սահմանում գտնվող մեր հերոս տղաներին բարի խաղաղ ծառայություն, կապույտ երկինք, աշխարհի խաղաղություն։ Բոլոր մայրերի սրտերին միմիայն կարոտի ջերմությունը թող փարատվի նրանց ուրախության արցունքներով։ Ես մեռնիմ եմ հայ աչքերին, որ միշտ նայում եմ Մասիս սարին։ Ես էլ հերվից եմ քեզ միշտ նայում, քո ջերմակ գագաթը համբուրում։ Մասիսս տխուր է, անին ավերված, կյանքիս կամոջները ծխում են այրված։ Ետ ճամփա չունենք մենք, իմ հույսն է այրված։ Ինչպես ապրեմ ես, ասա Տեր Աստված։ Տիգրան ջան, ես թույլ տուր ասեմ մի բան, քանի եթերս չի ավարտվել ու չի փակվել խոսքի հնարավորությունը։ Ամենաթանկ բանը, որը ես այսօր սկզբից մինչև վերջ ստանում էի, քո կարոտն էր։ Եվ այն ազնիվ ու անկեղծ վերաբերմունքը, որը վարկյանը մեկ գալիս էր, քո անկաշկանդ երգելով, հաշվի չառնելով նույնիսկ այդ պայնով, ինչպես կմտածի, ով ինչ կուզի, թե ոչ, քո այդ սրտանց վերաբերմունքը, քո այդքան պատրաստվածությունը, հասկանես քո ծննդյան օրով դու քեզ նեղություն ես տալիս, այսքան մարդու նեղություն ես տալիս ինքդ քեզ։ Ինձ ամենալավ նվերն ես այսօր պարգևել, որ ես կարողացա քո կայքի միջոցով
փոխանցել իմ սրտի մի փոքր ջերմությունը, ինչքան որ կարողացա ուրախացնել տրամադրություն փոխանցել իմ շատ սիրելի հայրենակիցներին։ Ես իրոք դες շատ սիրում եմ։ Եվ ասում եմ ինչքան լավ է, որ այսօր շատ ուժեղ ամպրոպ էր, թե չէ իմ հարևանները ինձ կխփեին հաստատ, հաշվի առնելով այստեղ գիշերվա ժամը եւ լավ երաժշտությունը, բայց ոչինչ, ամեն օր չի էսպես լինում։ Շնորհակալ ենք շատ, քեզ առողջություն, այո դու ճիշտ ես, հոգու, ֆիզիկական, մարմնի, մտքի, սրտի առողջություն, որպեսզի չխոցվես, չխոցեն եւ քո ընտանիքին առողջություն, որպեսզի միշտ լինեն քո կողքին, քեզ զարգացնեն, քեզ մեծարեն, ինչպես որ անում են, ես տեսնում եմ։ Եվ իհարկե շնորհակալություն բոլորիդ, որ այսօր այս տոնը մեզ հետ իսկապես իրականացրեցիք ու մեզ պարգևեցիք։ Շնորհակալություն քեզ իմ լավ բարեկամ, իմ վաղեմի բարեկամ։ Միշտ մնաս այսպես գեղեցիկ, վստահ եմ։ Ինչ որ դու կաս բնականում, միշտ որտեղ որ տեսել եմ, ես անգամ ժամանակ ունեցա այս վերջերս մի փոքր ուզում եմ անդրադառնալ, նաև դիտել հայկական մեր ֆիլմերը, սերիալները դուրս եկած։ Մի քանի օր առաջ նորից փոքր եթերի է ես։ Ես խորհուրդ կտամ, որ ովքեր որ չեն դիտել, սա գովազ չի, ուղղակի իմ սրտի ցանկությունն է։ Ովքեր որ չեն դիտել, անպայման ծնողների հետ միասին, ծնողներ ձեր երեխաների հետ միասին իմ բարի կոչը, որպեսզի բոլորդ YouTube-ում դիտեք վերջին ուսուցիչը։ Ես Խորենին անպայման կհաղորդեմ։ Խորենին բոլոր անձնակազմին ուզում եմ ջերմ բարևներս փոխանցել։ Բոլորին։ Ես հպարտանում եմ, ես հիանում եմ։ Ինձ համար ամենամեծ բեմը իմ հայ արտիստն է, իմ հայ դերասանն է, որով մենք ապրում ենք իրոք։ Հիմա այս պահին մենք դիտում ենք անատոլիական պատմությունը, դիտել եմ Հրաչ Քեշիշյանի շշմելու գործերից է անատոլիական պատմությունը, էլի գժական դերասաններով, իսկապես բրավո։ Ասում եմ չկա չարիք առանց բարիք, Նազենի ջան։ Առիթ եղավ, որ մենք կարողանանք նաև թե տան գործերը, թե ընդհանրապես աշխատանքները, ամեն ինչը կարողանալ գտնել ժամանակ, որպեսզի ամեն ինչից կարողանալ փոքր-փոքր համտեսել։ Ես հպարտ եմ իմ ազգով, ես ուրախանում եմ իմ ազգով։ Իմ ազգը ամենախելացին է, ամենապատվովն է, ամենաթասիբովն է եւ ամենակարևորը իմ խնդրանքն է։ Բոլորս լինենք այս բռունցքը, ոչ թե լինենք մատներ ցվրված, որ ամեն մեկը կարողանա մեկին ցավացնի, այլ լինենք բռունցք, որ հաղթահարենք աշխարհը, տիրենք մեր բարությամբ, մեր սիրով, մեր կամեցողությամբ։ Սիրեք իրար։ Այդ սերն է, որ պիտի տիրի աշխարհը։ Կարոտը տան սպառ, խոսքը։ Եղեք բարի միշտ բարին է գովելի, այս փուչ կյանքում, թող Տերը տա արժանի, կյանքը լի է դաժան ու չար մարդկանցով, հավատարիմ մնացեք միշտ մեր հայ ազգով։ Լավն էր, շնորհակալ եմ, Տիգրան ջան, պաչում եմ ինձ ու անջատում, որտեղ կանջատվի։ Ամենաջերմ բախտանքներս քեզ, նաև Արամ ուզում է քեզ հաջողություն ասի, Նազենի ջան։ Շատ հաճելի է Նազենի ջան։ Շնորհակալ եմ, Արամ ջան։ Բայց շատ հաճելի է։ Մենք անպայման դեռ կշփվենք եւ իրական կյանքում հուսով եմ այս կորոնավիրուսը հավերժի բոլորիս կյանքում։ Լավ եղեք։ Ժամանակավորա նորից ջերմ բարևներս բոլորին, բոլոր հետևորդներին, իմ հայ ազգին։ Ես ձեզ շատ սիրում եմ։ Пока. Իմ ժամանակը սպառվեց, բայց այսքան լեցուն եթերներով իսկապես չես էլ զգում ինչպես է անցնում ժամանակը։ Մի բան հաստատ է, մենք բոլորս շատ տարբեր ենք, բայց մեզ միշտ բոլորիս միավորում է մի կարևորագույն փաստ՝ հայ լինելը։ Մնացեք խաղաղ, կհանդիպենք վաղը։ Վաղը իմ հյուրը Արսեն Սաֆարյանն է, հետաքրքիր անակնկալներով ձեզ համար իր դստեր հետ միասին, այնպես որ եղեք ուշադիր։ Իսկ ես շնորհակալ եմ, որ այսքան ուշ ժամի այսօր 2 եթերով դուք ինձ հետ եք, լավագույն հետևորդներս։